ճանապարհ դեպի վեր։ Իմ երեկվա անձրևային տեսարաններից հետո գալիս է այսպիսի ծնային տեսարաններ, շատ փոփոխական է ստացվում ֆիլմում ու ինձ հազվադեպ է հանդիպել, որ Դիլիջանյան կյանքը նկարագրելի ծնային տեսարանների մեջ ավելի շատ հենց մարդիկ որպես բնութագրում են կանաչ բնությունը, երաժշտությունը, բայց այստեղ ես ներկայացնում որպես ծնային տեսարան։ Վերնային տարածքներ այս մասում չեմ ունենա, քանի որ դժվար թե կարողանամ այս ֆիլմում, այս պայմաններում, եղանակային պայմաններում իհարկե, կազմակերպել դեպի լեռներ, ստեղ իհարկե կան գեղեցիկ լեռներ Տավուշի շրջանում, Դիմաց լեռը, Մայմեխը, Լինվատին լավ վայրեր կան, բայց ես էլ լրի պատրաստված չեմ նման ծնային վերելքի։ Սրբավայր չի էլի հացատում։ Թող փոքր պատմեմ նաև Դիլիջան քաղաքի մասին։ Դիլիջանը Հայաստանի Տավուշի մարզի բնությամբ գեղեցիկ քաղաք է, որը հայտնի է իր կանաչով, մաքուր օդով եւ համբավով։ Որպես առողջարանային հանգստավայր այն հաճախ կոչվում է Հայաստանի Շվեյցարիա, քանի որ այստեղ կանաչը շատ նկարագրվող ու գեղեցիկ է։ Դիլիջանը գտնվում է Երևանից կոնկրետ մոտավորապես 100 կիլոմետր հեռավորության վրա, մի փոքր կարող ավել էլ լինի։ Way up, ճանապարհ դեպի վեր։ Ազգային պարկ, որ ունի բազմաթիվ զբոսաշրջային կանգառներ, լեռնային գետեր, գեղեցիկ անտառներ, որոնք շրջապատված են այդ տարածքը։ Դիլիջանի մեջավայրն ու օդը հայտնի են առողջարար հատկություններով, ուստի այն դարձել է տարբեր առողջարար հանգստյան վայր։ Իրականապես գեղեցիկ հետաքրքիր տարբեր տեսարաններ են, ես մի քանի փոքրիկ այցեր կունենամ տարբեր վայրեր։ Հայդելու արդեն արահետներով, դրա համար օգնության համար մի քանի բան կարելի է վերցնել խանութից ճանապարհին սովածանալու դեպքում։ Որից հետո արդեն դեպի քաղաքային շրջակայքն Համից տեսարան են դալիս տեղափոխենք դեպի իչոր
տեսարժան վայրի Դիլիջանի ազգային պարկն է, որը կարելի է այցելել, բայց ես հուսով եմ նորից չեմ մտնի ինչ-որ արգելված տարածք Դիլիջան բժշկական կենտրոնն է այստեղ Դիլիջանի իմաստ չունի ճանապարհ առաջ շարժվել առողջական խնդիրներ չկան ասում Դարմայից ներքևի հատվածով կթեքվեմ մի փոքր էլ առաջ կշարժվեմ եւ վերջապես ընկնում եմ իմ ճիշտ ճանապարհի վրա ու ուղևորվում դեպի Դիլիջանի պատմության թանգարան Way up, ճանապարհ դեպի վեր Այժմ հասանք Դիլիջանի պատմության թանգարան Պատմության թանգարանի Դիլիջանի այսքանով ավա Կյանքի ժամերն ապրիր այնպես որ այդ քասր ժամերին ոչ քեզ ոչ էլ կողքիդ ապրողներին չդիպչեն ապականությունն ու մահը ամենուրեք փնտրիր բարին ու հենց հայտնաբերես հանիր լույս աշխարհի թաքստոցից թող բարությունը լինի անկաշկանդ ու չամաչի ինքն իրենից Աչքի լույսի պես պահիր փայփայիր մարդկության ամենաչնչին նշույլն անգամ Քանի որ դա է անդիմանում մահվանը, թեև այն անցավոր է։ Ամեն ինչի մեջ գտիր լուսավորը, գտիր այն, ինչ չի կարող արատավորվել։ Եթե մեկնումեկու սրտում առաքինությունը պահ է մտել ահով ու կսկիծով, առ աշխարհի ծաղր ու ծանակից մազապուրծ եղած, քաջալերիր նրան։ Մի խափիր արտաքին տպավորությամբ, որովհետև դա վայել չէ պայծառատես աշկ ու բարի սիրտ ունեցողին։ Ոչ մեկին մի ենթարկվիր բայց եւ ոչ մեկին էլ քեզ մի ենթարկիր։ Հիշիր, որ ամեն մարդու քո նմանակն է, ամեն մեկի մեղքը նաեւ քո մեղքն է, եւ բոլորը անմեղներին իրենց անմեղությունը կիսում են քեզ հետ։ Արհամարհիր չարիքն ու անազնվությունը, բայց ոչ չար ու անազնիվ մարդկանց։ Հասկացիր սա։ Մի ամաչիր բարի ու քնքուշ լինել։ Կյանքի ժամերն ապրիր այնպես, որ քեզ բաժին ընկած ժամերին չավելացնես աշխարհի վիշտ ու տարա։ Ճանապարհորդությունը շարունակվում է։ Ես գիտեմ որ եմ գնում իմ երթուղին գծված է կոնկրետ հստակ ես գիտեմ այս ճանապարհը ուր է տանում ուղղակի ես մառախուղը այս ամեն ինչը մի տեսակ անհայտություն է բերում ձյունը բավականին երևի երևաց շատ խորն է այսպեսին այն ճանապարհությունը ինչ խոսք
տարօրինակ մարտարարած մոմիլիսով խավարի մեջ համատարած Wake up, Dana birthday, baby.